պայմանը խախտեցիք արդեն։ Ուրեմն նախ հետեւյալը, ես հայ առաքելական եկեղեցուն եւ Մայր Աթոռին չէի կարող, չեմ կարող եւ պատերազմ չեմ հայտարարել։ Պատերազմ հայտարարել են այն մարդիկ, ովքեր խախտում են հայ առաքելական եկեղեցու կանոնակարգը, խախտում են կուսակրոնության ուխտագիրը, խախտում են մեր ավանդույթները, եւ իմ խնդիրը որպես հայ առաքելական եկեղեցու հավատավոր հոտի հավատարիմ ներկայացուցիչ եկեղեցին վերադարձնելն է հոգևոր արժեքներին եւ հոգևոր արմատներին։ Ինչ վերաբերում է աշխարհաքաղաքականությանը, այո, տարածաշրջանում իրադրությունը շատ բարդ է, եւ եթե դուք նկատել էիք, ես այդ իրադարձությունների մեկնարկից ի վեր ներքաղաքական հարցերով առանձնապես չէի արտահայտվում, բայց դա չի նշանակում, որ մյուսները այդ պասիվությունը պետք է օգտագործեին լկտի հարձակումներ անելու համար։ Այդ լկտի հարձակումները համարժեք պատասխան կստանան։ Հույս ունեմ արդեն համոզվել եք։ Խնդրեմ։ Չունեք հարց, խնդրեմ։ Դուք վստահաբար պնդում եք արդեն մայիսի 31-ից սկսած, որ սրբազանները խախտել են, հա, այդ կուսակրոնության ուխտը։ Միշտ ասում եք հիմքեր կա, արդեն ԿՊԱ-ականներն էլ դա որպես բացարձակ ճշմարտություն են ներկայացնում, երեկ էլ վեհափառին շնորհավորում էին հայրերի օրվա առիթով։ Ուզում եմ հասկանալ, բացի ձեր ենթադրությունները, դուք որևէ այլ հիմք ունեք նման մեղադրանքներ հնչեցնելու հայ առաքելական սուրբ եկեղեցու ծառաների նկատմամբ։ Ես կարծում եմ, որ ես ունեմ ապացույցներ, եթե ես խոսում եմ, ուրեմն ես ունեմ ապացույցներ, եւ բայց ես առաջարկել էի, դուք չեք նկատել, որ չեն վիճարկում իրենք դա։ Իրենք չեն վիճարկում։ Ամենաանլուրջ է ձեր հայտարարությունը։ Իրենք չեն ասում, իրանք ընդհանրապես չեն վիճարկում իմ հայտարարությունները, չեն վիճարկում։ Այ երբ որ կվիճարկեն, ես առաջարկել էի, եթե իրենք որևէ ձևով վիճարկում են, իրենք կարող են դատի տալ եւ այդ ապացույցները կներկայացվեն կամ այլ ձևաչափով այդ ապացույցները կներկայացվեն։ Խնդիրը այն է, հետեւյալը, ընդ որում ես ուզում եմ շատ հստակ ընդգծեմ, ընդ որում ես մոռացա մի վայրկյան։ Իմ դիրքորոշումները ամբողջությամբ հիմնված են հայ առաքելական եկեղեցու կանոնների վրա, հայ առաքելական եկեղեցու իրավական կանոնների վրա, որը հենց եկեղեցին ինքը Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարությունում գրանցել է որպես հայ առաքելական եկեղեցու կանոններ եւ կանոնագիր։ Դա դուք ինչու եք հանձնաժողով ստեղծում։ Ներողություն եմ խնդրում, երկրորդ հարցն եք տալի։ Պարոն Փաշինյան, որոշ քաղաքական գործիչներ ասում են, որ հոգևորականների դեմ այս պայքարը բերելու է բախումների, քաղաքացիական պատերազմի, արդյոք դուք բացառում եք նման սցենարը եւ Գարեգին երկրորդին այ ինչպես եք հեռացնելու, հնարավոր է, որ իրավապահները նույն կերպ, ասենք, եկեղեցի մտնեն։ Գիտեք, ես անհեթեթ եմ համարում բախումների մասին խոսակցություն։ Անհեթեթ եմ համարում։ Գիտեք, 2000, դե ժողովուրդ ջան, ախր հիմա հետ գամ միկրոֆոններն էլ են։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Շատ լավ։ Ներողություն, հա, դա կատարյալ անհեթեթություն եմ համարում։ Գիտեք, մենք 2018 թվականին Հայաստանում հեղափոխություն ենք իրականացրել եւ ըստ էության բախումներ չեն եղել։ Հիմա մենք հոգեվոր, բացառապես հոգեվոր խնդիր ենք առաջ քաշում եւ այդ հոգեվոր խնդիրը իրականացնելը կարող է տեղի ունենա միայն հոգեվոր, քրիստոնեավայել, քրիստոնեական սիրո վրա հիմնված գործողությունների եւ քայլերի վրա։ Հայ առաքելական եկեղեցու հավատավոր հոտը ինքը կմերժի, ինքը կմերժի եւ ես ուզում էի ձեզ ցույց տալ, ես այսօր կռահելով, ես ձեզ բերել եմ ապացույցն է։ Չէ, ապացույց։ Ես ձեզ բերել եմ այն մյուս գիրքն է, այս գիրքը տեսեք, հա։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին համաբարբառ կանոնագիրք հայոց։ Այ այս եւ ահա այս գրքերի մեջ է սահմանված, սրանք հայ առաքելական եկեղեցու դարերով, Այս գրքի մեջ կանոնները ձևակերպվել են 356 թվականից Աշտիշատի ժողովից սկսած, որտեղ հստակ ասվում է, որ կուսակրոնությունը խախտած եպիսկոպոսը, ես գիտեք, որ կաթողիկոսը նույնպես եպիսկոպոս է, կարգալույծ է արվում, կարգալույծ է արվում։ Նրանք չեն կարող ընդհանրապես խորանին մոտենալ, նրանք չեն կարող հաղորդակից լինել հայ առաքելական եկեղեցու սրբություններին։ Եւ դա ոչ թե ես եմ ասում, դա սահմանված է մեր նախնիների սուրբ ավանդով, պատգամով եւ կանոններով։ 303, այստեղ ահագին բառեր կան իմիջիայլոց, ես կարդացել եմ, ահագին բառեր կան, ես հիմա, չէ, հումոր չեմ ասում։ Նոր բառեր էլ կան, ձեզ ծանոթ բառեր էլ կան, անծանոթ բառեր էլ կան, բայց այսօր չեմ կարծում, թե մենք այդ, գիտեք ինչ, ես առավոտյան շատ վաղ եմ արթնանում եւ ամեն օր գոնե 1.5 ժամ նվիրում եմ ընթերցանությանը։ Եկեղեցու, գիտեք ինչ, վերջին շրջանում, վերջին ամիսներին հիմնականում հայ ժողովրդի պատմությանը, մեր եկեղեցու պատմությանը, մեր եկեղեցու ավանդներին, մեր եկեղեցու կանոններին, սուրբ գրյան ընթերցումներին եւ այլն եւ այդպես շարունակ։ Կարող ենք այս կողմից էլ հարցեր ուղղել։ Այո, արդեն այս կողմից հիմա կարանք, ներողություն, որ հա, շատ լավ, շատ լավ։ Խնդրեմ։ Չէ, դու վերջում ես։ Ինչպես կարձագանքեք նաև Ռուսաստանի արձագանքներին, Սամվել Ձեզ հերթ կհասնի, խնդրում եմ։ Սամվել